եթերում ինձ սայթն է։ Իսկ դա նշանակում է եւս մի հանդիպում Հայաստանի գլխավոր հոգեթերապևտ Ցոլակ Հակոբյանի հետ։ Մեր հաղորդման նպատակը ձեր վատ տրամադրությունները, ձեր բացասական լիցքերը դրական լիցքերով, գեղեցիկ զգացողություններով փոխարինելն է։ Մեր հաղորդաշարը առաջին հերթին առողջների համար է։ Առողջ մարդկանց, որոնք պետք է կարողանան պահպանել այդ առողջությունը։ Եվ չենք մեն հիվանդությունների գիրկը։ Եվ դրա հետ միասին մեր հաղորդաշարը նրանց համար է, ովքեր արդեն տառապում են։ Ինսայթը հաղորդում է ձեր բոլորի համար։ Այն հասցեագրված է թե կանանց և թե տղամարդկանց, մեծերին ու փոքրերին, քանի որ ինսայթը սովորեցնում է մեզ ավելի լավ ապրել, այս սովորեցնում է մեզ ավելի հեշտորեն գրել օտար երկրում ապրելու դժվարությունները, սովորեցնում է ազատվել տագնապներից, վախերից, տխուր դրամադրություններից։ Մի 3 ամիս այդ ցավերը չէր կտրում, բայց որ ես սկսեցի նայել ձեր այդ սեանսը, իմ վրա ազդեց լավը, ցավեր չունեմ, ես կողմս ես էլ ցավեր չունեմ, անքուն էի, չէի կարողանում քնել, այդ էլ վերականգնեց։ Գուցե եկել է ժամանակը գիտակցելու, որ մենք մեծ, շատ մեծ տիեզերքի մի մասնիկն ենք, մի բջիջն ենք։ Եվ ինչ է նշանակում առողջ ապրել, առողջություն։ Դա այն վիճակն է, երբ մենք հավասարակշիռ ենք ապրում, բալանսավորված, ինքներս մեզ հետ։ Երբ համերաշխ են մարմինը և հոգին, հարմոնիկ, ներդաշնակ և նույն ձևով մենք ներդաշնակ ենք այդ ամբողջ տիեզերքի հետ այս այս առողջությունը։ Արդեն 21 տարի հիվանդ է էպիլեպսիայով և օրական 15-20 անգամ պրիստուպներ է ունենում և ինքը սկսեց նայել, որ 4 ամիս արդեն չունի այդ պրիստուպները։ Շատ շնորհակալ եմ ձեզ, ուզում եմ բոլորը հավատքով լցվեն և հավատան, որ ամեն ինչ հնարավոր է բուժվել, ամեն ինչ, մեր ընտանիքում, արդեն անձամբ իմ ընտանիքում, ներվային վիճակ, անկնություն, զոբ և գործնուկ, հավատացեք և սիրով լցվեք։ Ընդամենը 1-2 րոպե հետո քնեքթու ընկերության հաստատած հեռուստակամրջի շնորհիվ մենք կմիանանք Երևանի հետ և մեզ հետ կլինի Հայաստանի գլխավոր հոգեթերապևտ, նևրոզների կլինիկայի տնօրեն Ցոլակ Հակոբյանը։ Ուշադիր նայեք աչքերիս, ուշադիր։ Նայեք ուշադիր։ Եվ սկսեք հանգստանալ։ Ինստայտի նպատակն է կարգ ու կանոն հաստատել ձեր մարմնում։ Եվ ցտեսություն, բարիշեր։ Շնորհակալ ենք, իսկ մենք ձեզ բարի օր ենք մաղթում։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք հուսով ենք, որ մեր հաղորդաշարը իր նպատակին կծառայի և հայ մարդը առողջ, հոգեբանորեն ամուր և արժանապատվորեն կապրի այս երկրում։ Կհանդիպենք, մնացեք խաղաղությամբ։